Բարև ձեզ։ Իմ ետևում է գտնվում Իսպանիայի ամենախոշոր քրեական մեկուսարաններից ամենամեծը, Պիկասենտի քրեական մեկուսարանը, որը այժմ տեսնում եք իմ ետևում։ Այս բանտի մասին, այստեղ պարիսպների ներսում ավարտվում են մարդու իրավունքները։ Եվ այստեղ շեշտվում է մի բար, Saturación de los presos. Դա նշանակում է, որ չափից ավելի շատ քրեական հանցագործներ կան, քան նախատեսված է։ Նախատեսված հանցագործների մոտ 2500-ի փոխարեն այս քրեական մեկուսարանում պահվում են մոտ արավերևս 3000-ից ավելի քրեական հանցագործ։ Այս պատերի ներսում չի գործում օրենքները։ Այստեղ շրջանառության են դրվում թմրամոլությունը, այստեղ շրջանառվում է հանցագործությունը, գողությունը և ղեկավարությունը, իմանալով այդ բոլոր բացասական երևույթները, միջոցներ չի ձեռք առնում կանխելու այդ բոլորը։ Սպանական բանտային համակարգը գործում է 4 փուլերով։ Առաջին բանտային համակարգը դա առաջին գրադոն է, որը նախատեսված է ծանր քրեական սիմելեվերտա, դա նշանակում է կիսով չափ ազատ հանցագործումների բաժինը, որտեղ լեբլեցուն է քրեական հանցագործներով, որոնց ներսում շրջանառություն է դրվում թմրամոլությունը, թմրադեղերը, այսինքն ազատ թմրադեղերի արարք ու վաճառք, եւ դա իմանալով մոդուլի ղեկավարությունը ոչ մի միջոցներ ձեռք չի առնում կանխելու այդ բացասական երևույթը։ Ես անձամբ լինելով 3-րդ գրադոյի ներսում, իմ աչքի վրա եմ զգում այդ ծանր երևույթը, որ կա ներսում։ Եվ բացի դա, հոգեբանի բարոյական ծանր հարցերը, ծաղրումը և բարոյական նվաստացումը ես զգում եմ իմ աչքի վրա։ Երեք այստեղ մոդուլում տեղի ունեցավ ինքնասպանության մի փորձ, աժեցի մի երիտասարդ, որը կտրելով իր երակները ցանկացավ ինքնասպան լինել, և դա տեսնելով մոդուլի ղեկավարությունը ոչ մի բան չփորձեց ձեռնարկել, նույնիսկ ինքնահոսի թողեցին, թողնելով, որ ամեն ինչը ընդանա մի հունով, որ իրանք նախատեսված էին, և տանելով նրան հիվանդանոց, իհարկե հոգեբանը ոչ մի բան, մոդուլի հոգեբանը ոչ մի բան չփորձեց նախատեսել կամ ինչ-որ մի բան փորձել հասկացնել երիտասարդին կամ հոգեբավարական օգնություն կամ նրա հոգեբանական վիճակը այնքան վատ էր, բացի դա ֆիզիկական չարչարանքը և այլն, նրան հասցրել էին մի այնպիսի սոսկալի վիճակի, որ չէր ցանկանում բժիշկների օգնությունը։ Եվ իմ միջամտությամբ, Փառքաստծո, կարողացանք տեղափոխենք նրան հիվանդանոց, և հույսով եմ, որ նա մոտակա օրերս կցանկանա իր բողոքը արտահայտել հենց այս պայմաններում, հենց այս ձևով, որովհետև Իսպանիայում դատա իրավական համակարգը այնքան ճոռացված է, այնքան կոռուպցված է, որ խոսքելը անհնար է։